համախմբված են եղել նրա շուրջ եւ նրա գաղափարների շուրջ եւ կարողացել ենք մեր համալսարանը որակապես նոր մակարդակի վրա հասցնել։ Ըստ էության Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը այս պահի դրությամբ արկա բակալավրիատի ընդունելության արդյունքներով միակ համալսարանն է, որտեղ ընդունելությունը շուրջ 103% աճի արձանագրել։ Ընդ որում կան համալսարաններ, նաև ԵՊՀ-ն, որտեղ այս տարվա ընդունվողների թիվը անգամ անցած տարվա ընդունվողների թիվից որոշակիորեն քիչ է։ Մեր համալսարանը Հարցերի օրեր առաջ դուք հանդիպում ունեցել եք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի հետ։ Մեզ, մարդիկ մեզ որպես պատվիրակ են ուղարկել, որովհետև նաև հայտարարություն տարածվեց, որ օրինակ Հայրապետյանի կողմից, ուսանողների կողմից, ոչ ձեր կողմից, ուսանողների կողմից չի, ձեր կողմից էսպես ցույց է կազմակերպելու Միշկել Փաշինյանի դեմ։ Մենք հայտարարեցինք այստեղ եւ դուք տեսաք, մենք ոչ Նիկոլ Փաշինյանի դեմ, ոչ կառավարության դեմ, ոչ կրթության նախարարի դեմ ցույց չենք անում։ Ռուբեն Հայրապետյանի եւ հանուն որակյալ կրթության նախաձեռնության կարծիքը, դա իր կարծիքն է, դա մեր կարծիքը չի։ Բայց համալսարանականներ նույնպես մտնում են, չէ՞, նախաձեռնության։ Որ համալսարանականներ։ Գնանք, դե հանդիպանք կգանք շարունակենք։ Կգանք շարունակենք, լավ, որտեղ են գնում հանդիպանք։ Պարոն Մելքումյան, դուք խնդրին ծանոթ եք համալսարանի, խնդրեմ նաև ձեր գնահատականը։ Ու ոչ միայն խնդրին ծանոթ եմ, ես այդ կոլեկտիվի անդամ եմ։ Ես երկար տարիներ այդ բուհն եմ ավարտել, այդտեղ եմ պաշտպանել թեկնածուական դիսերտացիան, հետո դոկտորական, դարձել պրոֆեսոր եւ այլն։ Ես որ ես անպայման պետք է ասեմ, պետք է լինեմ կոլեկտիվի հետ։ Կոլեկտիվի պահանջը արդարացի է, այսինքն կոլեկտիվը ինչ է ասում, ասում է դուք օրինական կառավարություն ձևավորել եք խորհուրդ։ Այդ խորհուրդը օրինական ընտրել է ռեկտորի, հիմա կառավարությունը չի նշանակում, արդեն անցել է 2 ամսից ավել, հա, հուլիսի 17-ին է, ինչու՞մ նա խնդիրը, դրա համար եկել է կոլեկտիվը, սա ինքնաբուխ կոլեկտիվի, ուրեմն այսպես բողոքի նշանն է առայն, որ չի կարող բուհը անորոշության պայմաններում ապրել, ինքը պետք է ունենա հստակ ղեկավար, որպեսզի ուրեմն գործնեությունը իսկ այն, որ այս տարի մեր բուհում իսկապես եղան ընդունելության նախադեպ մեծ ծավալ, թվականակով մարդիկ ընդունվեցին, դա փաստ է, այսինքն ինքը գործընթացները դրական ունի մեջ են։ Հիմա ուղղակի պետք է կառավարությունը իր կողմից զորած խորհրդի նշանակը տեր կանգնի, կարո՞ւմ է տեր կանգնի, թե չի կարում։ Ոչ մի բան, ես ազգային ժողովում նաև գիտության կրթության նախարարին ես հարց ուղղել եմ, ասաց խնդիր կա, քննարկում ենք, թե ինչ խնդիր է, հետ իրանք պետք է ասեն, դրա համար հիմա տեսակ, որ ուրեմն ռեկտորի պարտականություններ կատարող պրոռեկտորը Արմեն Գրիգորյանը մի խումբ դասախոսների հետ բարձրացան կառավարություն, որպեսզի իրենց ասեն, ինչ լուծում պետք է տան, ամիսներով զգզգել դանդաղ, այսպես դա ոչ մի լավ բանի չի անգեցնի, պետք է ռեալ կարողանա կառավարությունը լուծում տա, սա է։